մենք հերթական անգամ արդեն Երևանի քաղաքապետի ընտրություններից եւ մի քանի անգամ մարզային տեղական ինքնակառավարման ընտրություններից ապացուցեցինք, որ առնվազն ընտրություններ ասել, կազմակերպել եւ իրականացնել, որոնց արդյունքները կասկած չեն հարուցելու եւ չգիտեմ իրավական դաշտի խախտումներին չեն գրանցելու եւ ինչ որ չափով լեգիտիմության խնդիր չի առաջանալու, հերթական անգամ ապացույցն է տեղի ունեցել, իսկ արդեն գնահատականը պետք է հանրությունը ինքը իր համար տա, դա իր ընտրությունն է, գիտակցաբար են արել, ոչ գիտակցաբար են արել, քան կարևոր չի, ժողովրդի կամքը արտահայտվելը։ Արդյունքների մասին ուսամ ամեն մարդ պետք է արդեն այդ հետ իր սեփական գնահատականները հանի, հատկապես այն քաղաքական միավորները, որ մասնակցել են, ոչ թե թեվաթափ լինեն, եթե իսկապես հիմնված են արժեքների վրա եւ չի ձևավորվել ուղղակի արհեստական միավորում, որը դրա պատճառով մասնակցել է հանուն մասնակցության, այլ իսկապես արժեքային դաշտում ձևավորված քաղաքական ինստիտուտ է, ապա իրենք պետք է նստեն, գնահատեն ինչպիսի սխալներ են թույլ տվել կամ ինչպիսի բաստողումներ են թույլ տվել կամ ինչպիսին է եղել ճիշտ ճանապարհը, որով անցել գնացել են, եւ ես դրան փորձեմ հասկանալ ապագայում ինչ պետք է անեն։ Իսկ այն երեք քաղաքական ուժերը, որոնք անցել են ազգային ժողով, պետք է այսօրվանից էլ լծվեն աշխատանքի, կյանքի կոչելու իրենց ծրագրերը եւ խոստումները։ Ինչ եմ նաեւ խոստումներ ասում, որովհետեւ այս երկու օրը ընտրություններից հետո մենք լսեցինք մի քանի մոտեցումներ խոստանալու, որ այն բոլոր մարդկանց ձայնը, ովքեր որ տվել են այլ միավորումների ու չեն անցել ազգային ժողով, իրենք պատրաստվում են դրանք նաև նույնպես ներկայացնեն ազգային ժողովում, պատրաստում են նոր մշակույթ բերեն, հա, ձևավորեն, պատրաստում են իրենց ծրագրերը կյանքի կոչեն ավելի ազնիվ արդար ձևերով, եւ ես հուսով եմ, որ այս ամենը տեղի կունենա նույն ձևի թափանցիկ, հաշվետու եւ հիմնավորումները հանրությանը ներկայացնելու, ոնց են անելու, ինչ են անելու, ինչ են նոր ինստիտուտներ ձևավորում կամ ինչ են իմ մոտեցումներով առաջ գնալու, եւ կտեսնենք, թե ինչ քալեր կունենանք։ Այսքանը երևի ընդհանուր քաղաքական խնդիրների մասին, իսկ մնացածը ուսան, որ նաեւ հանրությունը ինչպես պատրաստ էր գնալ իր կամքը արտահայտել, այնպես էլ պատրաստ է լինելու տեր կանգնել իր այդ կամքի արժեքին, ինչ եմ ասում արժեքին, հա, որտեվ այն, որ վստահել ես մի կողմին ու գնացել ես, նաև պետք է գիտակցես, որ այլևս չասեմ խաղի կանոնն է փոխել, բայց եկել են նոր ժամանակահատված, երբ որ դու նույնպես ոնց քաղաքացի պետք է պահանջատեր լինես, որ այս քվեն, որ ես ձեզ տվել եմ, տվել եմ նրա համար, որ իրագործեք այն, ինչ որ ինձ խոստացել եք, եւ այդ պահանջատիրությունը պետք է ձևավորվի, այլ ոչ թե նորից ասենք, թե քվեարկությունները անցավ գնաց, հիմա 5 տարի ինչ կուզենք անեն եւ այլն, հա, քաղաքական գործիչները այլոց պետք է չասեն, վերցնենք մեծամասնությունը, ինչ ուզում անենք, քաղաքական գործիչները պետք է ամեն օր գիտակցեն, որ ոչ միայն ինչ ուզում է անում այդ կյանքի հակոճում ծրագիրը, իսկ պահանջատերը լինելու է այն նույն մարդ, ով որ այդ քվեն տվել է։ Ես ցանկանում եմ, որ մենք ոչ միայն խոսենք քաղաքական հեղափոխության մասին, տնտեսական ապագայում սպասվող բարեփոխումների, փոփոխությունների մասին, այն նաև մեր գիտակցության մեջ, մեր կյանքի հանդեպ վերաբերմունքի, ինչպիսի քաղաքացի եմ ես լինելու, պահանջատեր, ազնիվ, արդար, ազնիվ հարկերս կվճարեմ, ազնիվ կաշխատեմ, բայց դրա միասին պահանջելու եմ այն բոլոր ծառայությունները, որոնք ինձ խոստացել եք, տրամադրեք, տրամադրեք ոչ միայն թղթի վրա, այլ տրամադրեք իրական կյանքում եւ բարձր որակով, իսկ դրա համար ամեն օր առաջալուրջ հետեւելու ենք, նայելու ենք, պահանջելու ենք, լինելու է կախված ամբողջ հայությունից, հայություն ասելով ես Սփյուռքը նկատի ունեմ եւ Արցախը եւ Հայաստանի Հանրապետությունը, դա կլինի տեխնիկապես ինչ մեխանիզմով, մի կողմ եմ դնում, բայց ես ավելի շատ հասկանում եմ, որ դա տեխնիկական մեխանիզմներ չեն, դա ավելի կարևոր ընկալում է, մեր միասնականության մեջ կախված է այն մոտեցումը, թե կարողանանք տեր կանգնենք եւ մեր ուզած հայանպաստ լուծումը բերենք, որտեղ ցանկացած պարագայում, եթե միասնական չլինենք, լուծումներն էլ ոչ
լինել չեն լինելու նրանք, ինչը որ ինքներս բոլորս երազում ենք։ Դա համար ոչ պատկերացնում եմ, որ պետքա շտապել, պատկերացնում եմ, որ պետքա գիտակցել այն դժվար ճանապարհը, որով պետքա անցնենք, բայց թեթև չլնենք ու մեր միասնականությամբ կյանքի կոչենք սերունդներին նույնիսկ ժամանակահատվածում այն լուծումը, որը համարելու ենք մերնա, որը համարելու ենք սայա, որը հայկական կողմը պատրաստ է լինելու կյանքի կոչել ու սայա լինելու։